Լսեք, ինչ որ բան է տեղի ունեցել Հայաստանի հետ կապված, Հայաստանը պետք է վերաբերմունք արտահայտի, ոնց է վերաբերվում դրան։ Մենք արտահայտում ենք մեր վերաբերմունքը դրան, որ մենք դրական ենք վերաբերվում։ Հակառակը, այո, որովհետև մի քանի բան է տեղի ունեցել, որովհետև հիմա դուք մի վերնագրի ներքո եք դնում, բայց իրական մի քանի բան է տեղի ունեցել։ Տեղի է ունեցել ցորենի ներկրման արգելքի վերացում, ընդ որում սկզբից Ղազախստանի համար, հետո Ռուսաստանի համար։ Այսինքն, այս երկու բան է տեղի ունեցել։ Հետո տեղի է ունեցել հաջորդ բանը, արձանագրվել է, որ Հայաստանից էլ հակառակ ուղղությամբ երկաթուղի գնալու սահմանափակում չկա։ Ես ասում եմ, հարց կարա հնչի, բա ինչի չեն գնում երկաթուղիները, որովհետև իմ ընկալմամբ մենք մեր մտածողության եւ գործունեության մասշտաբը մի ֆուրի տրամաբանությամբ է աշխատում, որովհետև գնացք բեռնելը եւ որևէ ուղղությամբ ուղարկելը այդ որոշակի բարդություն է, պետք է այդքան ապրանք կոնսոլիդացնել մի տեղ միանգամից, որովհետև գնացքը չի կարող դատարկ գնալ։ Երրորդ բանն է տեղի ունեցել։ Ադրբեջանը պատրաստակամություն է հայտնել նավթամթերք վաճառել Հայաստանի գործարարներին։ Եվ այդ պատրաստակամությունը արտահայտվել է, այդ գնացքը եկել է եւ հայտնվել է շուկայում։ Եվ մենք կարծում եմ տարօրինակ կլինի, եթե մենք մեր վերաբերմունքը չարտահայտենք։ Եվ ես, այո, արտահայտում եմ այդ վերաբերմունքը եւ կարծում եմ ճիշտ եմ անում, ընդ որում չի տարբեր տեղերում, որ տարբեր տեղերում դա արձանագրվի, որովհետեւ դա կարեւոր է նաեւ ԵԱՏՄ-ի համար։ Որովհետեւ մենք ԵԱՏՄ-ի հետ երկաթուղային կապ ենք ստացել։ Մենք նախկինում երբեք ԵԱՏՄ-ի հետ երկաթուղային կապ չենք ունեցել։ Սա էլ երրորդ բանն է, այսինքն երրորդը թե չորրորդը տեղի է ունեցել։ Այսինքն նկատի ունեմ իրականում շատ կարևոր է գնահատել տեղի ունեցածի մասշտաբը եւ ուզում եմ ցույց տալ, որ խաղաղությունը ինչ է, կներեք, ինչ որ բան ասեք, ուզում եմ ցույց տալ եւ ցույց եմ տալիս եւ հայտարարում եմ, որ խաղաղությունը իրականություն է։ Եւ այդ իրականությունը ունի կոնկրետ արտահայտչած ձևեր։ Ես հույս ունեմ, որ առաջիկայում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ երկկողմ առևտրի երևույթներ, այսինքն երկկողմ հիմա Ադրբեջանից դեպի Հայաստան ներմուծում կա, հույս ունեմ Հայաստանից դեպի Ադրբեջան էլ արտահանում կլինի։ Խոսակցությունը քաղաքական կատեգորիա չի, եթե գիտեք, պաշտոնական քննարկում այդ թեմայով պետք է չլինի, որովհետև քաղաքական արգելքի բացակայությունը արդեն բիզնեսները պետք է իրար հետ պայմանավորվեն եւ եթե պարզվի, որ կառավարությունը պետք է ինչ-որ բան անի այդ պայմանավորվածությունները հնարավոր դարձնելու համար, մենք դա կանենք։